յուրաքանչյուր ոք, այս ամբողջովածի համար չեմ ցիկել, յուրաքանչյուր ոք, և սահմանում է, թե որ հարցերով է հնարավոր հայցել սահմանադրական արդարադրություն, այդ թվում նաև հանրաքվեի վավերության հետ կապված դեպքերը։ 101-րդ հոդվածը սահմանում է, թե այս սուբյեկտներից որը որ վեճով է դիմում ներկայացնում։ Մասնավորապես հանրաքվեի հետ կապված հարցի վերաբերյալ սահմանված է 3 սուբյեկտ, դա Հանրապետության նախագահն է, ազգային ժողովը և ազգային ժողովի 1/5-րդ։ Հիմա, քանի որ 2-րդ հոդվածի իրականացման հետ կապված վեճը ենթակա է քննության միայն սահմանադրական դատարանի կողմից, և քանի որ միայն սահմանադրական դատարանն է այն արդարադատության բարձրագույն այցյանը, որը կարող է հանրաքվեի կապակցությամբ վեճի քննության շրջանակներում ապահովել 2-րդ, 4-րդ և 30-րդ հոդվածները, ապա սահմանադրական դատարանը այս կարևորագույն հոդվածների, սահմանադրության այս կարևորագույն հատվածի կատարման նպատակով պետք է ընդունելության հարցը լուծի իրավունքի ուժը։ Եվ 101-րդ հոդվածի որևէ սահմանափակում, որն ինքնին չի կարող որևէ կերպ պետքնաբանվել որպես սահմանադրության կատարման անհնարինություն, չի կարող պատճառ բերվել այս դիմումները չընդունելու համար։ Եվ եթե դա այդպես հանկարծ փորձվի արվել, այսինքն եթե 101-րդ հոդվածի ետևում թաքնվի սահմանադրական դատարանը պատճառաբանելով սահմանադրության ապահովման անմիջական գործողության ապահովման անհնարինություն, սա այլ հարց է, սա ցույց կտա սահմանադրական դատարանի անգործունակությունը, ընդ որում կամավոր անգործունակությունը, բայց այս հարցին անպայմանորեն պետք է անդրադարձ կատարվի, և ժողովուրդը պետք է իմանա, որ սահմանադրական դատարանը հրաժարվում է կատարել և ապահովել սահմանադրության փրճակված իրավունքները։ Սրան արդեն այլ գնահատական կտրվի։